Ջրային ռեսուրսների հիմնական խնդիրները սակավությունը, աղտոտվածությունն է։ Շատ ու շատ երկրներ կան, որոնք ապահովված չեն ջրով։ Որոշեցի մասնակցել հանրային մոնիթորինգին, քանի որ մեզանից յուրաքանչյուրի քայլը փոքրիկ ներդրումը կարող է հանգեցնել այս մեծ խնդրի լուծմանը։ Ուսումնասիրությունը ցույց տվեց, որ արշավին միանալով կկազմեմ մասնիկը համահայկական բնապահպանական նախաձեռնությանը և ներդրումը կունենամ համանքից ջրերի և օդի պահպանության գործում։ Ինչպես նաև հանդիսանում եմ ավական ու անդամ և ինքս հետաքրքրված եմ բնապահպանական ծրագրերով և չէի կարող այս նախաձեռնությունը բաց թողնել։ Մենք դպրոցով ներկայացրել ենք ծրագիր, որի մեկ մասնիկը կազմում էր հենց ջրի մոնիթորինգի այդ փուլերը, և այստեղ ականատեսը եղանք հենց մոնիթորինգի փուլերի, ինչպես նաև ընթացքի մի որոշ մասին մասնակցեցինք։ Իմ ուղերձն է, որ ջրային ռեսուրսների սպառման է հանգեցնում ոչ թե դրա օգտագործման քանակի ավելացումը, այլ դրա աղտոտումը, զգոն եղեք մեր շրջապատող բնության նկատմամբ, չէ՞ որ մեր հոգացության կարիքն ունի։